Ընդգրկված եմ եղել 1-ամս պայական դասընթացների ծրագրում 19 թվականից ինքնակամ եկել եմ առաջին կարգի զորամաս 7։ Լեյտենանտ Բարոյանը ռազմական համալսարանի նորավարտ սպաներից է, նորավարտ, բայց արդեն պատերազմական փորձով, մարտական կենսագրությամբ ու գործած հերոսական սխրանքների պատմությամբ։ Տպավորիչ մարտական խնդիրը մեզ համար եղել այն, որից մենք ինքներս մեծ բավականություն ենք ստացել, երբ որ մեր հարևան գումարտակի մարտական հենակետերի վրա հակառակորդը բաց այդ հարձակումը իրականացրել շարասյուններով, տեխնիկաներով, ինչպես նաև մոտավորապես 200-ից 300 հետևակով մեկ մարտական հենակետի վրա։ Այդ ժամանակ մենք խնդիր ենք ստացել ականջային մարտկոցի ողջ ուժերը կենտրոնացնել հակառակորդի գրոհը կանխարգելելու համար, մի քանի ժամ անդադար համազարգով կրակներով ճնշել ենք հակառակորդի շարասյունը, որից հետո հակառակորդը թողնելով խոցված տեխնիկա եւ շատ դիակներ դիմել են ահանջի։ Թշնամու ոչնչացրել են միասնաբար կռվել ու պայքարել հանուն մեկ գաղափարի՝ զինվորական երթմանը հավատարին պաշտպանելով հայրենիքի սահմաններն ու իրենց վստահված մարտական դիրքը։ Ոչ մի դժվարություն, ոչ մի փորձություն մեզ չի կարողացել ստիպել, որպեսզի կարողանանք մեր առջև դրված խնդիրները չկատարենք, ոչ մի դժվարություն չի կոտրել մեզ, մեր տղաներին, մեր զինվորներին։ Ամեն ինչի նպատակը եղել է մեր հայոց երկրի սահմանների ու մեր ընտանիքների պաշտպանությունը, մեր սրբությունները պահելը։ Մենք պատրաստվել էինք, զգոնությունը բարձր էր, մարտական էինք տրամադրված եւ կատարել ենք մեր ավագ հրամանատարների կողմից տրված բոլոր հրամաններն ազնվիրաբար, պաշտպանելով հայրենիքը, մեր ընտանիքը, մեր ընկերներին։ Կռվել ենք ազնվիրաբար ու միշտ պատրաստ ենք այդ մարտական ոգին չի կոտրվել, հիմա էլ պատրաստ ենք նույնիսկ պայքարելու։ Պատերազմի մասին հիշողությունները ցավոտ են, սակայն մարտկոցի անձնակազմը մեկ փաստ հատկապես շեշտում է. այնինչի միջով անցել են, արմատապես փոխել է իրենց մտածելակերպը կյանքի ու ծառայության նկատմամբ։ Պատերազմ առաջ մեր մտածելակերպը բանակում ծառայելու մասին այլ էր, իսկ հիմա պատերազմից հետո պետք է ավելի բարձր կարգապահությամբ ծառայենք, ավելի օգտակար լինենք մեր պետությանը, մեր երկրին։ Հետ պատերազմի շրջանում տրամադրված ենք արդեն ավելի բարձր մարտական պատրաստության, ավելի բարձր մարտական պատրաստության ցուցանիշներ ունենալու, հակառակորդին ապացուցելու, որպեսզի որ հայկական բանակը ամուր ոտքերի վրա կանգնեցի, հայկական բանակը չի պարտվել։ Պատերազմի առաջինորից մինչև վերջինը մարտական հենակետում է եղել նաև նռնական նետորդ Տիրան Գևորգյանը։ Հենակետի ավագի կողմից տացանք հրահանգ, որ հարձակվել են, արդեն մտել են պոստ, պետք է դիշկավորվենք ու պատրաստվենք մարտի։ Ստեղծված իրավիճակում առանց խուճապի մատնվելու Տիրանն ու հենակետի մյուս զինծառայողները արագ կողմնորոշվելու ոչնչացրել են դիրքեր ներթափանցող թշնամական ուժերին։ Ես վազեցի ներքև, տեսնեմ մտել են խարամատ դեչը, որ վազեցի, տեսա վերևից մոտավորապես 20 հոկանոց խումբ էր իջնում, կրակը հերթերի տակ վազել եմ դեպի թունել, վերցրել եմ արկերը, լիսկավորել եմ ու հենակետի ավակի հրամանով կրակել եմ քերծի վրա։ Դիպուկ կրակոցի արդյունքում էլ քերծի քարակտորներից դիվերսանտների մի մասը ծանր վիրավորվել է, մյուսները դիմել փախուստի։ Պատերազմի ընթացքում մեջս տպավորվել է մեր համերաշխությունը, ընկերությունը, որ այդ պահին մեկս մյուսի համար չէր մտածում իր կյանքի համար, այլ մեկս ամեն մեկը փորձում էր իր ընկերոջ օգնել։ Միշտ պատրաստ եմ եղել հայրենիքի սահմաններ պաշտպանելու, մինչև հիմա էլ պատրաստ եմ ցանկացած մարտական խնդիր կատարելու։ Հայրենիքը պաշտպանելու զինվորների պատրաստակամությունը նրանց անմնացորդ նվիրումն ու պատերազմից ծնված հերոսական պատմություններն ամբողջացնում է Վաշտի հրամանատարը, որին իր բացառիկ քաջության համար բարձրաստիճան սպայակազմը ներկայացրել է պետական պարգևի՝ մարտական խաչ երկրորդ աստիճանի իշխանանշանի։ Խնդիր ունեի հենակետը շրջանցել հետևից, մխրճված հակառակորդին ջարդախելու, իրանց արժանի պատասխանը տալու, աշխատել եմ խմբերով, քրական եւ խուսավարման խմբերով, անձնակազմ առաջնորդել եմ առաջ, մինչև սարի բարձունքի վերջ։ Կապիտան Ավետյանը համոզված է, մարտում հաջողության հասնելու եւ զինվորներին քաջալերելու կարեւորագույն գրավականը հրամանատարի անձնական օրինակն է։ Պատերազմական հիշողությունները Վաշտի հրամանատարն ամփոփում է այդ օրերից մի դրվակ մեջ բերելով։ Կազմակերպեցին ինձ, որ դիրքը արդեն մերն է, այսինքն անձնակազմին ասեցի, որ խրամատ չհասած, բոլոր անձնակազմը բարձր ուռա գոչելով, նռնակները նետելով մտնում է խրամատ։ Կազմակերպվածը ինձ էր, որ հակառակորդի մեջ առաջացրեց խուճապ, դաժե զենքերը գետնին գցելով փախել են։ Այդ ամենն արդեն անցյալում է, սակայն հրամանատարի մտքում ու սրտում պատերազմից մնացած թերևս ամենատպավորիչ ակնթարթը երբեք չի խամրում։ Զինծառայողի դեմքի ժպիտը իմ համար ասենք ամեն ինչ է, երբ որ հասան, տեսան իրանց օգնությունը գալի, ֆրանսին տեսան հետևից զորքա գալի, իրանք մենակ չէին։
Հետ պատերազմյան օրերին անձնակազմն արդեն անցել է առօրյա ծառայողական խնդիրների կատարմանը, ավելի կոպված ու հմտացած։ Սահմանային զորամասի խնդիրն ամփոփող է, անառիկ պահել հայրենի եզերքը, ոչ մի վայրկյան չկորցնելով զգոնությունը։ Այնպես չի, որ հիմա այդ պատերազմական շրջանը անձնակազմի մոտ զգոնությունը թուլացել է։ Անձնակազմը կատարում է մարտական հերթապահություն զինծառայողների մոտ, չկա կաշկանդվածություն, մարտական ոգին բարձր է եւ պատրաստ են կատարել իրենց արջեր դրված մարտական խնդիրը։ Հովանես Պարաշյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ,